Parevtes, Արևմտյան Հայաստանի Պետական Հեռուստադասության եթերի լուրեր ու հերթական թողարկումն է այսօր եթերով, որոնք են Ադրբեջանի սահմանները։ Ելարտի փորձակետներուն հետ տեսաժողովի ընթացքին ի հայտ եկել են նոր հանգամանքներ, Փաշինյան։ Արցախին մի բջջ հայտարարված այդ կատարերը քրյա կատարողական վարչություն, իրավիճակը Սուրիո մեջ։ Թուրքիան Իրաքի հյուսիսին գրգինոթային հարձակում իրականացուցեր է։ Ամերիկա Միացյալ Նահանգներու մեջ բաստոնաբես կործարգվել են դիեզերական ուժերը։ Եսարիո տարածքին 7.5 միլիոն դարվա մամոնդի կդածու հայտնաբերվել է։ 1918 թվականի մայիսի 30-ին Թիֆլիսի մեջ Տաշնակցական Կառավարության Գոմե Գովգասի հայկական շրջանակներում վրայինք իշխանության հրճագում են ի վեր, մեզի հայտնի է, որ Ադրբեջանի արևմտյան սահմաններում վերաբերող 4 ձևավորումներ կան։ Առաջին ձևավորումը համացայն Գովգասի հայկական հանրապետության Տաշնակցական Կառավարությունը ու Թուրքիանը ստորագրեցին Բաթումի պայմանագիրը 1918 թվականի հունիս 4-ին, սահմանելով Թուրքիա և Ադրբեջանի միջև սահմանները։ Ադրբեջանը մինչ օրս կբանջի այդ սահմանները։ Միջազգային իշխանությունները գոմե չջանցվեցավ Կովկասի հայկական հանրապետությունը կգազմեր 10,000 կիլոմետր քառակուսի։ Երկրորդ ձևավորում, ըստ Հայաստանի Հանրապետության 1990 թվականի օգոստոսի 23-ին անկախ հռչակված Հայաստանի Հանրապետությունը ընդունեց 2010 թվականի հունիսի 24-ի օրենքը, որ մասամբ կսահմաներ Ադրբեջանի և Նախիջևանի հետ իր սահմանները, որոնք կնակտեցնել գից հղումով, ահա նաև քարտեզը։ Երրորդ ձևավորում, ըստ Արցախի Հանրապետության այս ձևավորումով Արցախի Հանրապետությունը կնկարագրի Ադրբեջանի հետ իր սահմանը, որ կհամապատասխանի 1994-ի մայիսի Արցախի և Ադրբեջանի միջև կնքված Փիշկեկի զինաթաթարին, որում պետք է ներառնվի Շահումյանի բռնակրավյալ հյուսիսային շրջանները։ Չորրորդ ձևավորում, ըստ Արևմտյան Հայաստանի Հանրապետության 2016 թվականի հունիսի 24-ին Արևմտյան Հայաստանի Հանրապետությունը վավերացուց ծևրի պայմանագիրը, որ կսահմանե Թուրքիա և Հայաստանի, ինչպես նաև Հայաստանի և Ադրբեջանի միջև սահմանային պայմանները։ Արևմտյան սահմանին վրա ծևրի պայմանագիրի հոդվածներ ու գիրարմամբ, ամբողջական հոդվածը մեր կայքին։ Ելարտի փորձակետներուն հետ տեղի ունեցած Skype-ի ժողովի ընթացքին ի հայտ եկել են շարք մնոր հանգամանքներ, որոնք քննության և քննահատման գարիքն ունին։ Ինչպես հաղորդել է Armen Press-ը այսօր մասին Facebook-ի իրեջին քրարում կատարել է Հայաստանի Հանրապետության վարչապետ Նիկոլ Փաշինյանը։ Երեկվա քննարկումը նաև կարևոր դեղեկատվություն կբարունագեր պատասխանելու համար հարցին, թե արդյոք Ամուլսարի ոսկիի հանքի նախագիծը նոր շմակ անցնելու կարիքն ունի։ Հիշեցնեմ, որ շրջակա միջավայրի նախարարությունը պետք է եզրակացություն դա մինչև սեպտեմբերի 4-ը։ Ստորև, ինչպես խոստացել էի, ներկայացված է երեկվա քննարկում ամփոփությամբ, քրել է Հայաստանի Հանրապետության վարչապետը, գից ներկայացնելով Ելարտի փորձակետներուն հետ դեսաժողովի ընթացքին դեղի ունեցած քննարկման դեսանույթը։ Արցախի Հանրապետության Մարդու իրավունքներու պաշտպան Արդակ Բեկլարյանը չհայտարարված այդ կատարերը Արցախի Հանրապետության ոստիկանության քրեա կատարողական վարչության քրեա կատարողական հիմնարկ և քննչական մեկուսարան։ Ինչպես Armen Press-ին հայտնեցին Արցախի Հանրապետության Մարդու իրավունքներու պաշտպանի աշխատակազմի հանրային կապերու բաժինեն, այսի շրջանագեն ներս պաշտպանը ծանոթացեր է ազատազրկված անձերու իրավունքներու ապահովելու վիճակին, ներառյալ զանոնք պահելու պայմաններուն, վերապերմունքին, առնչվող իրավիճակին, Արդակին աշխարհի հետ հաղորդակցության իրավունքի իրացման, առողջության պահպանման ու սնունդի ապահովման պայմաններուն և շարքմը այլ ուղություններու։ Բացի խոսերը ներս փակ հանդիպումներու կազմակերպում են։ Պաշտպանը իր շրջայցին ժամանակ նաև առանձնազրույցներ ունեցել է խումբ ազատազրկված անձերու հետ։ Ազատութեն են զրկված անձերու կողմէ հարցեր բարձրացվել են իրենց տարբեր իրավունքները պաշտպանելու վերաբերյալ, որոնց լուծման ուղղությամբ պաշտպանը իր իրավասության շրջանակներու մեջ պիտի ձեռնարկէ օրենքով նախադեպված անհրաժեշտ միջոցները։ Իդլիբի հարավարևելյան շրջանին կշարունակվին զինված փախումներու կառավարական ուժերու և ահապեկչական արմատական խմբավորումներու միջև։ Ըստ Մուրասելուն Նյուզ լրատվական գործակալության Ռուսաստանի օտադիեզերական ուժերու աջակցությամբ Սուրյո Արաբական բանակին հաջողել է ազատվել Հուվեյն ալ-Քաբր և Ազարզուր քաղաքները, ինչպես նաև քրավել Թալ Ակբարի բարձունքը ու Աթամանիա քաղաքի մերձակայքին գտնվող քյուղացիական տնտեսությունները։ Արավոտյան տեղեկատվություն տարածվեցավ նաև Աթամանիա քաղաքի քրավման մասին, ինչպես կհայտնի Step News գործակալությունը, կառավարական ուժերու առաջընթացին հետ միաժամանակ կաշխատեին նաև Ռուսաստանի Դաշնության և Սուրյո օտային ուժերը, որոնք հարվածներ կհասցնեին Չարչանազ, Թելմանիսի, Մարշուրինի, Աթահի, Մարետ Շամշիմի և Թեր Շարգի բնակավայրերու տարածքին, ստիպելով ահապեկիչներուն նահանջելու ամրացված դեղերեն։
Թուրքիո զինված ուժերը համագործակցելով Թուրքիո ասկային անվտանգության ծառայության հետ օթային հարցակում իրականացուցել են Իրաքի հյուսիսային քարաշրջանին ուղությամբ։ Ինչպես կհաղորդի Արմեն Պրեսը այսօր մասին գահայտնի թրկական Միլլի Էդ լրատվամիջոցը։ Թուրքիո պաշտպանության նախարարության Twitter-ի միկրոբլոգը նստացված տեղեկատվություններուն համաձայն հարցակման հետևանքով սպանվել է Քրդստանի աշխատավորական գուսակցության 3 զինյալ։ Թուրքական զինված ուժերը գշարունակեն Մաքիլ 2 գործողությունը, որ միջազգային օրենքներու և իրավունքներու գոպտակույն ոտնահարում է։ Ամերիկա Միացյալ Նահանգներու մեջ պաշտոնապես կգործի դիեզերական հրամանատարությունը, թարնալով երկրի զինված ուժերու 6-րդ տեսակը, բացի ցամաքային զորքերեն, ռոուեն, ռձուեն, ձովային հետևակի գորբուսեն և արփանիա բաբանութենեն։ Նոր գարույցը պիտի ղեկավարի 4 աստղանի գեներալ Ջոն Ռեյմոնդը, որ Ամերիկա Միացյալ Նահանգներն ու նախագահ Դոնալդ Թրամփի խոսքով գործընկերներու շրջանագին մեջ մեծ հարկան կվայել է։ Հրամանատարության թրոշակը ներկայացվել է Ջերմակ Դան Վարդակույն Այքին մեջ տեղի ունեցած հանդիսավոր արարողության ժամանակ, գփոխանցե դասը։ Նոր ստորաբաժանումը պետք է պաշտպանե դիեզերքի մեջ ապագա թիմակայության բոլորդեն ներսամերիկյան առանցքային շահերը, հայտարարել է Թրամփը։ Մենք կդիրապետենք Ամերիկա Միացյալ Նահանգներու ուղղությամբ արձակված որևէ հրթիռ հայտնաբերելու և ոչնչացնելու հնարավորություններուն։ Արևմտյան Հայաստանի Գեսարյա նահանգի Համուլա Չրամբարի ափին գադարված պեղումներու ընթացքին հայտնաբերվել է Մամոնդի պատկանող 7.5 միլիոն դարվա ամբողջական մնացորդը։ Այդ կենդանին կհամարվի որպես փիղերու նախահայր։ Հսկա հնածոփ հեգորը հայտնաբերվել է Քյուղացի Մգոմե։ Գենթացրևի, որ հայտնաբերված կդածոն իր ամբողջական դեսքով աշխարհի 3-ին առաջինն է։ Ըստ մասնակիցներու գենթանին ապրել է 7.5 միլիոն տարի առաջ և ունի 3 մետր 5 սանտիմետր երկարություն։ Գանկնու ստորին ծնոտը ամբողջապես բաբանված գենթանի մնացորդը, որպես աշխարհի խոշորագույն փրաձոները մեկը, կրանցվեր է համաշխարհային քրականության մեջ։ Բեղումները կշարունակվին, այս հետաքրքիր կդածոն լույս կսփռե պատմության վրա, կսպասվի, որ տարածքի բեղումները կդևեն 30 տարի։ Այսօրվա համար նախատեսած էինք այս կանը։ Հաջորդին ցեզի կներկայացնենք հովիվի ել։ Արևմտյան Հայաստանի պետական հեռուստատեսության պաշտոնական Գայթե Չեն, մնացեք խաղաղությամբ։